Արևմտյան Հայաստանի պետական հեռուստական ջրհերթական թողարկումն է բարեփոխվել։ Դիվերգացիա Արևմտյան Հայաստանի խորհրդանի ապագայի ռեսպոխաներուն ցուցակը։ Արևմտյան Հայաստանի զավակները Արեն Հովանեսյան։ Արևմտյան Հայաստանին հայերուն հարցին շուրջ։ Ամերիկայի միացյալ նահանգներու դեսպանը հանդիպել է Արցախի երիտասարդներուն հետ։ Կարևոր է, որ Բաքուն եւ Երևանը խոսեն համաձայնություններով հասնին։ Մոսկվան երբեք չի փակել Երևանի հետ երկխոսության դռները։ 600 տարվա թեկերում են ետ Հայաստան վերադարձավ 15-րդ դարին Ցերակիթ Մադյանը։ 2023 թվականը ներսագանդրություններ Արևմտյան Հայաստանի Հանրապետության խորհրդային տրական հանձնաժողովը ստորև կներգրավեցնե Արևմտյան Հայաստանի խորհրդանի 2023 թվականը ներսագանդրություններով թեկնածուին պաշտոնական ցուցակը։ Հրավիրված եք մասնակցելու Արևմտյան Հայաստանի Հանրապետության ապագա խորհրդային ընտրության ընթանը, պետք է լրացնել հարցվածքը և քվեարկել ձեր ընտրության կողմ դեմ կամ եթե ռմբահեն վավերացումի և բաշխ կերպով լրացվածքը կկատարվի, սեղմելով ուղարկել վերջնական ստեղնին վրա։ Սա ցուցակ են կրնա քվեարկել միայն կողմ թեմ կամ ցեռնպաց հանգացած այլ ընտրություն ամավերք ճանաչվի, սա պայմաններով նույնը պաշտպանեն կամ կմերժեք Արևմտյան Հայաստանի խորհրդանին ապագա հեռուստփոխաներուն ստորև նշված ցուցակը։ Քվեարկության ցևը բաց կլա 2023 թվական դեկտեմբեր 8-ին ժամը 08:00-ին մինչև 2023 թվական դեկտեմբեր 15-ը ժամը 24:00-ին վերջնաժամ գետը։ Արենա Արադին Մարզյանը 18 տարեկան գսորը Երևանի Մշակութային Պետական Քոլեջը փոխադրվելու է 4-րդ կուրս ու 3-ա ժամանակ երկմտեր։ Տարկետում վերցնե թե գնա ծառայու հետ կա, բայց հայրենիքին հանդեպ արդքը կատարեն ավելի զորեղ էր։ Ծնողներն Արին համար գունավոր ապագային պլանավորել ցանկանալ ընդունվել Երևանի Թատրոնի և Կինոյի Պեդագոգական Ինստիտուտը։ Հովանեսյան Արեն Փարագրե զորակոչվել 2020 թվական օգոստոս 12-ի մարտակետ կծարա 2020 թվական սեպտեմբեր 27-ին։ Տագնապով Թուրքիա բարձնալու ժամանակ ասենք թիրախավոր է Արենի ինքնաշարժը։ Հարվածին ժամանակ նաև Ամինով Գենթանի Վահան կդառնա իր 5 ընկերներուն համար, բայց ունե գզովի միայն նա։ Հարվածին ալիքեն Արենի սիրտը կանկարներ։ 5 ընկերներեն ոչ ոք չի տուժել, Արեն 44 օրյա պատերազմին առաջին զոհերն էր, անոր անունը զոհվածներ ցուցակը հայտնվել սեպտեմբեր 28-ին։ Այսօր Արին ծննդյան օրն է, նա կդառնար 20 տարեկան։ Անդրոգովկասի պատվիրակություն դեռ դուրս չէր եկել Թիֆլիսյան և Պրեսիդովսկի են կստանա Լևոն Ղարախանյանին հեռակիրը, որը կհայտներ Կարսին Փաթումի և Արդահանի շրջանները Թուրքիայում զիջելու մասին։ Անդրոգովկասյան ստեմը կքննարկի իրադրությունը և կփորձի ընդհանուր թիրքորոշում ձևավորել։ Պրեսիդովսկի պայմանագիրը ստեմը չի ընդունել, իսկ Հոլանդիան կհայտարարել, որ այդպես հաշտության, որպես ստորագրեցին բոլշևիկները, մենք չենք ստորագրել, ավելավ է պատվով մեռնել թիրքերը, քան թե հայտարարվել և ստեմ Դենանեցքին մատնվել։ Հայերս փոխաները հույսներին Թուրքիայի հետ բանակցությունները ստանալ Արևմտյան Հայաստան ինքնորոշման իրավունքին իրացման հնարավորություն։ Ադրբեջանցիները սկիզբ զգուշորեն ետքավելու ավելի բացահայտ իրենց ազատությունը կհայտնեն Թուրքերուն։ Անոնք նաև կհայտարարեն, որ պետք է վերջ տալ պատերազմին, բավարարվել 1914 թվական սահմաններով և չխառնվել Թուրքերուն ներքին գործերուն։ Տրապիզոն տեղի ունեցած պատմական հանդիպման մասին կրնակարդավեց Նամինյա TV-ին Գայքը։ Սեպտեմբեր 15-ին Թեսպան Քվինը հանդիպեց Արցախի երիտասարդներուն հետ, քնարկելու անոնց արչև ծառացած մարտահրավերներն ու Արևելյան Հայաստանի քաղաքացիական ներգրավվածության միջոցով ավելի մեծ ինտեգրման հնարավորությունները։ Այս մասին գայտնեն Արևելյան Հայաստան Ամերիկայի Միացյալ Նահանգներում թեսպանատուն են։ Տեղահանվածների իրավունքները պետք է ճանաչվեն և պաշտպանվեն ոչ միայն այս շաբաթ նշվող մարդու իրավունքներու պաշտպանության օրը, այլև յուրաքանչյուր օր։ Եվրոպան և Եվրասիայի հարցերով Ամերիկայի Միացյալ Նահանգներու պետկարտուղարին տեղակալ Ջեյմս Օ'Բրայենը ամերիկային ցայնին տված հարցազրույցը անդարձել է նաև Արևելյան Հայաստան ու Փակվի միջև բանակցային գործընթացը ու կողմերի միջև գայացած կլանավորվածներուն փոխանակում է։ Անոնք համատեղ հայտարարություն տարածեցին, որին ցույց կտնե աջակցություն միմյանց նկատմամբ բազմաթիվ առումներով ներառյալանոց միջազգային ցկտումներուն, որ օրինակ Փակուն հյուրընկալ է կլիմային հարցերով միանալված ազգերու կազմակերպության հաջորդ համաժողովը, ինչին իրավունքն այժմ նա ստացավ։ Հուսով ենք, որ շահավետ գլա երկու երկրներուն համար, ինչպես նաև Հայաստանի միջազգային ցկտումներու նման տեսակի աջակցությամբ դրսևորումը երեք կողմանի նորմալ հարաբերությունները կառուցելու ուղված կարևոր քայլ է։ Հուսով ենք շատ շուտով ականատես կլանք, որ կողմերը կհասնեն խաղաղության համաձայնագրի, նշել է նա։ Օ'Բրայենը պատասխանները այս տարվա համար բավարար ժամանակ չի մացել, բայց մենք ամեն ինչ կնենք։
Ռուսաստանը երբեք չի փակել խոսության դռները եւ չի արգելափակել շփումներում հնարավորությունները, առավել եւս այնպիսի թաշնակիցներուն հետ, ինչպիսին Հայաստանն է։ Այս մասին Սպուտնիկին տված հարցազրույցը ցրել է Ռուսաստանի Թաշնության փոխարտգոս նախարար Միխայել Քալուզինը։ Նա ասպես է պատասխանել այն հարցին, թե առաջիկայում գնահատեսվի արդյոք երկու երկրներու արտգործ նախարարներու երկու հոմ հանդիպում։ Մենք միշտ պատրաստ ենք, հավելել է նա, ըստ փոխնախարարին ամեն փարագային շփումները կմնան։ Նախարարները վերջին անգամ հանդիպել են Սկոպիե ԵԱՀԳ նախարարական խաղթնաշողովի շրջանակները։ Քալուզինը համոզված է, որ անհրաժեշտ է ագդիվ երկխոսություն պահպանի լազնավորեն քննարկելու եւ արգախնդիրներ միասին լուծելուն ուղիներ գտնելուն համար։ Մենք սրան ենք նպատակաուղված, վստահ ենք, որ մենք հաղթահարենք մեր հարաբերություններուն այս շրջանը, ասել է Քալուզինը։ Վերջին ամիսներում փորձագետները կարծանագրեն հայ-ռուսական հարաբերությունների հետևողական վատարացում։ Հայաստանը չի մասնակցել ՀԱՊԿ զորավարժություններուն եւ հրաժարվել է ատկազմագրպության գլխավոր քարտուղարին տեղակալին քվոտային։ Հաստամենը երբեմն կուղեկցվի փոխադարձ մեղադրանքներով ու դիվանագիտական օդաներով։ Միանգամայն հնարավոր է, որ Մոսկվան երբեք չփակե Երևանի հետ երկխոսության դռները, թույլտալով Արցախահայության ցեղասպանությունը Մոսկվան ում հետ փակե երկխոսության դռները՝ Կարենին եւ Գամ Ստեփանակերտին եւ ինչու։ Շուրջ 600 տարվա թեկերում են ետ Հայաստան վերադարձավ 15-րդ դարի մեծաժեք ավետարանը, որը Մատենաթարին ընձայաբերելու հանդիսավոր արարողությունը տեղի ունեցավ դեկտեմբերի 14-ին։ Մատենաթարին դնորեն Արախ Զմալյան ցերագիր Մատյանին ծայաբերումը մեծագույն տոնգը համար է եւ Մեսրոպ Մաշտոցին անվան հին ցերագիրներ ու գիտահետազոտական ինստիտուտին եւ հայագետներուն համար։ Ըստ Արախ Զմալյանի ցերագիր Մատյանի վերադարձով կմեկնարկի հավաքշականության պետական քաղաքականությունը, ինչը գնահատելի է, քանի որ միջազգային շուկա հայերեն ցերագիրները շատ բարձր արժեք ունեն։ Անդադարանալով Մատենաթարին ներգայաց գործունեությանը դնորենը սավ թվագող են փոփոխումներ ու նոր շրջանը։ Որքանին է մեր արժեքները, այնքան նոր պետք է լանգարավարման մոդելները, արժեքներով հանրայնացման ու միջազգայնացման մեխանիզմները։ Մատենաթարի նպատակն է ընդնել հնարավորը, որ այն չկնշանկալվի որպես ազգային խորհրդանիշ, ամենհայ ենթագիտակցության մեջ հավորված արքեդի պայլակենթանի ներգայություն, բանականության գիտելիքին հանդեպ պատկառանքին, աշխարհի առաջ բացելու և բոլոր աչադիմական փոխակերպումները յուրացնելու կենտրոն, շեշտեց Խզմալյանը։ Ցերագերը Մատենաթարին հասնեց Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Ժանա Անդրեասյանը։ Միջոցառումն ուղեկցեց Հովեր պետական կամերային երգչախումբին կատարումներով։ Ձեր ավարտին կուն կընտրենք տարեկին Շուշան Պետրոսյանին կատարմամբ, մացեք բարյավ։ Երազում եմ թողնել ամեն բան գնալ հեռու մեջ։ Տարեկին այդ ափերը հեռու, տարեկ այնտեղ ուր ամառ է արև, արևի տակ այս կյանքի բերը, մի գուցե կլինի քիչ թեթև, բանդոկում նավազները եկվոր մինչև լուսաբաց, մեզ պատմում են բազում արկածներ սիրո կանաց, վերանում եմ ես հանկարծ ու թրջում այդ հեռու արևով, ծովեզերքը